Լիլիթ, վեր կաց, գնում ենք դպրոց։ Լավ էլի, մամ, թող մի քիչ էլ քնեմ։ Լիլիթ, լուրջ եմ ասում, արագացրու, վեր կաց։ Ի՞նչ ա եղել, Նարէ։ Մեր դպրոցի տնօրենը լրիվ գժվել ա, անկապ բանի համար ծնող ա կանչում։ Նարէ, ի՞նչ ես արել։ Մեկին էլեկտրաշոկով խփեցի, սարքեց պատմություն։ Ի՞նչ ես արել։ Մի հատ մեծ տղա էր, եկել էր մեր դասարանի տղաներին, ուզում էր նվաստացներ։ Ես էլ հանեցի ու խփեցի։ Բայց դու ինչի՞ ես խառնվում։ Որովհետև իմ ինքնասիրությունը ինձ թույլ չի տա, որ ես այդ ուլերի հետ նույն դասարանում սովորեմ։ Գնա մամային կամ պապային վերցրու, գնացեք, իմ հետ ի՞նչ գործ ունես։ Լիլիթ, պապային չեմ կարող ասեմ, հասկանալի պատճառներով։ Մամային էլ չեմ ուզում ասեմ, էլի հասկանալի պատճառներով։ Դրա համար վեր կաց, դու կլինես իմ մաման։ Կլինի, ես էլ պապան լինեմ։ Ալլա, վեր կաց, գնում ենք դպրոց, երեխան անկարգություն է արել։ Չէ, Նարէ ջան, չի լինի, գնա հարցերդ ինքդ լուծի։ Լավ, Լիլիթ աղջիկ, մի օր կգաս կչոքես դուռս, ես էլ քեզ չեմ օգնի։ Բայց դու դուռ չունես։ Ահա, էս ինչ ապօրինի պահվածք ա, մինչև հիմա պառկած ես, արագացրու, ուշանում ենք, Կարենը ներքևը սպասում է։ Կոլոննա ա լինելու ու ահավոր կինո։